եթե կարելի ներկայացնեմ, մի ներկայացնեմ հետաքննիչի ոչ արդյունավետ քննության հիմքերը։ Դատարանցի լոգի փաստաբանական թեմին ինձ ծանոթ է, եթե որ առարկություն չկա, կարող եմ օգնել դստերության։ Շնորհակալ եմ։ Կտնում եմ ոստիկանության մալայթիայի բաժնում նախապարացված միտերը վերաբերող հանձնում եմ ներկայացնել մասի 28/10/2021 թվականի որոշումը, ֆանդի մեջ կոնկրետական դատավարության այս կինոների պահանջման որոշման կայացման պարագայում խախտվել է մարդու իրավունքների հնարավորությունների բաժանության մասին եվրոպական կոմիսիայի 8/12 թվականի նախատեսած դժոխքի կողմի իրավունքները, ինչ հետին դատարված Մելիքյանը կրսեվել է նույն անորոշությունը ընդհանրական ֆունկցիան դեպի կապակցության բացակայության անհրաժեշտության անհրաժարվելով իրականացնել արդյունավետ քննություն, դատախազի որոշումը կրոնացեմականվելու, դատախազական հսկողություն իրականացնել փոխարեն երկիրային ստանձնել հետաքննիչի անվտանգ որոշումը պաշտպանող հաստատանի դերը, ակնհայտել որ հետաքննիչի և դատախազը ընդհանրական բնության վերաբերյալ իրականացրել են ձևական քննություն, փաստելով ընդհանրական բնության դեպքի նվազեցման և ընդհանրական բնության գործադրման անձանց անպատժելիությունը ապահովման վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ռազմավարության համարտադրված ծրագրերի անդրադարձության և դրա նկատմամբ ունեցող քամահրանք վերաբերյալ, այսպիսով հետաքննիչը վիրական կոչ հավատելու է ժեր մասին որոշումը պատճառաբանելու և գործարկել, որ դիտավորության մեր ուրիշի մանդական վնասված կամ առողջության արգունը սա պատճառել, որ առաջարկել առողջության կարճատև քայքայումով կամ ընդհանուր աշխատունակության նշան կայուն կորստով, սակայն համաձայն ստացած դատարշկական գործակնության եզրակավորությունների Ասարբերյանի և Ավեյանի մարմնական վնասվածների ըստ բժշկական հաստատությունների դեմքի շրջանի ծառայողի և ջերաթաղանդի քիմիական արևածքի ձևով պատճառվել է քիմիական նյութի ազդեցության հետևանքով հնարավոր է նշված ժամկետում և հանգամանքներում, որը առողջության թեթև վնասի պատկանիշեր չեն պահանջվում։ Այս պատճառաբանության հետաքննիչը կտրել է, որ մարդու զեյթուն կատարած արգում բացակայում է հանցագործությունը, սակայն ուսումնասիրելով թե դժոխքի ներկայացված հաղորդումը, թե վերջինիս բացատրությունը, ակնհայտել է, որ քրեական գործը պետք է հարուցվեր հետ քրեական նորեսկրտի 18 հոդվածով, այսինքն ֆիզիկական ուժեղցած կամ հոգեբանական ուժեղ տառապան պատճառել, քանզի վերնշված դեպքը տեղի ունեցել ընտանեկան բռնության շրջանակներում և դժոխքը ցանկացել է տեսակցել իր որդին, որդուն իսկ նախկին ամուսինը թույլ տվել և կիրառել է քիմիական նյութ, որի արդյունքում վերջիններիս առողջությանը ոչ միայն վնաս է պատճառվել, այլ ստացել են ֆիզիկական ցավ և հոգեբանական տառապանը։ Վերնշվածից ելնելով ակնհայտել, որ հետաքննիչի կողմից նյութերի նախապարացման ժամանակ քննության չի առել դժոխքի և իր ամուսու ֆիզիկական ցավի և հոգեբանական տառապանքի ենթարկվելու հանգամանքը, իսկ այն, որ Ասարդյանի և Ավեյանի մարմնական վնասվածքները դեմքի շրջանի ցավ, աչքի և ջերաթաղանդի քիմիական ներվածքի ձևով պատճառվել է քիմիական նյութի ազդեցության հետևանքով հնարավոր է նշված ժամկետում և հանգամանքներում, որը առողջությանը թեթև վնասի ընդգրկումներ չի պահանջում, դա դեռ չնշանակում, որ մարդազենքի առաջին բացակայումը հանցակազմում է։ Իր հետին դատախազը որոշում անդրադառնալով կատարվածին արձանագրել է, որ միտերի նախապարարության 18 հաստական տվյալներ ձեռք չի բերվել, որոնք հաստատեին մարդազենքի կոմիտեի Սիրակի Ասատիրյանի դիտավորության ֆիզիկական ուժեղցան կամ հոգեբանական ուժեղ տառապանքի պատճառելու վերաբերյալ։ Վերնշվածը թե քննիչի և դատախազի պատճառաբանությունները անհիմն են, քանի որ դատարշկական գործակնության հաստատվել է, որ վերջիններից պատճառված է ուժեղ ֆիզիկական ցավ, իսկ հոգեբանական տառապանքի վերաբերյալ որևէ քննություն չի իրականացվել և չի նշանակվել դատահոգեբանական գործակնություն պարզելու դժոխքների հոգեբանական տառապանքի արդարության աստիճանը։ Այս պայմաններում դատախազն ինչպես կարող է պնդել, որ ուժեղ ցավի և հոգեբանական տառապանքի վերաբերյալ տվյալներ քննության ձեռք չի բերվել, եթե քննությունը այս մասով չի կատարվել, դժոխք կողմի համար պարզ է, ինչ եղանակով պետք է ձեռք բերվել վիճակող հանգամանքների վերաբերյալ ապացույցը։ Դատախազն իր որոշման մեջ նշում է, որ Յուտերի նախապաշտպան ընթացքում պարզվել է, որ Մարվազ Զեյթունի, Սիրակի Ասատյանի և Աբասի Արայանի միջև վիճաբանությունը առաջադրել է ոչ թե ընդհանրական բռնության շրջանակներում, մասնավորապես Ասատյանի կողմից որդու տեսածելու կոչընդոտելու կապակցությամբ, այլ Մարվազ Զեյթունի կողմից նախին կնոջ
Asta e un head coach corect, cred că a dat în ciuresc ies if are nevoie de un viabil la care să ai tine, dar am văzut că ar da pe un alt pangar, dar ar trebui ca bătrân voi masi ata bătrânii de șerle vestimele. Vei niște alte dar ar fi făcut la bătrânii am bine, că din acum vor să cadă din hrăbătul, vor să mă fac asta, asta e tu joci păcat bătrânii, tu joci vor tu te să tu tine parte vor vei ai capci une zene din amusnu head vor bine Nărte sătelu, e bine afin amusnu, e gata panul anelu, amar vicea panuzean veșmele veștinii se. Când zic vei nișastră că te rămâneți în tale conferențean și geamne numelu, e tu jovă țandrațele te sătel, e voftul. E nafin amusnu, e trucitele, e tirarurile, chimiaca, nu tu voi pacea rovă, stațele tu jovă fizică, cam sau e focepanacan, talapan. Tujorii necărăsmat sau nu știu că panacan viciacume, când vor viciate pe terenul nezăr, mă gasă ghierhăi necărățean. Haile nici palvascul, dacă ne turem, suțetăvă ghierhăi, ghierhăi mor handel, nici ușitele apărățune, eva terențiune, vor apă ne turem, e tujorii te ghierhăi, pacearele, o că panacan talacan. Treamă spații că dacă nici nu te ia fa palasma, ce a venit, stați față de aceștia, cam puțea că nu ține, ci ți-a mutat fel tu jocă să spații e pe care s-au cauță, nu ți-a mutat la lui, e pe a la puținere, e ca așa, nu se spații e pe care când a tipa lui a tuți și porța că nu ține, e ca să lui i-a mutat. Dar nu am vrut, ține ci ca parte astfel vor de șarjare, e bani bun. Am citat că ai iavagan când atacam stană, e în loc de părneavi ala aștii subiectii fatca mișerii. Când anecam părbuțiunea avagan iezuite, vor ești beci nerapne, că e iavagan în sârcum nehatesuaz, își ar panțavăr arătile, vor înspe iavirea, ne nișcum. Nișcum e când ceacam comitei, am copatul. Dar dacă atât nișină vor că dacă nici eu vor ve, ne mană tip artara, când ne parta ca mulțumă ciurita de aceștia, am părța că nițină, ți-am mutat să duc tujor covi. Vor ăsta de afasă, într-unul vor că nițină, ci cata, în pozitiv partea ca mulțumă, nu vor știu la cât că nițină, ci ea ca să le dame cam părmuțeam teco. Te am zis, bație, este tujor în fața lui Team, voci mie, n-a e vizit, orzândele, ai doar, tu n-a vor, zucungele, ai doar, tu n-a vor, ai mai așa, în până acum, mișar, până așa, որը նաև թիմերին բժշկական օգնության։ Մարված երկրի գործունեության արդյունքում վտանգվել է նաև շենքի բնակիչներից մի քանիսի առողջությունը, որի վերաբերյալ հետաքննիչը որևէ քննություն չի կատարել։ Այս բնման վերաբերյալ տարդախազը նշում է, որ ինչ մենում են ազեյտունի կողմից արդյունաբերական կասկի ռազման արդյունքում շենքի բնակիչներին դժեղ վերաբերյալ քննություն չկատարել հանգամանքին, ապահար կերպաստել, որ դրա վերաբերյալ բացառություններ են տվել մի քանի բնակիչներ, ովքեր հրաժարվել են ենթարկվել տարդախշական փորձարկելության։ Եվերն իշպաս տարդախազի կնդումը անհին է, եթե մի քանի բնակիչներ dacă nici mecanii penalizează, dacă nici pasat nu trebuie verificat, verificineres, e așa vreo dată și că am văzut că nu se întâmplă lucru, dar verificine și anul vor avea să schimbe de valoritatea arătătian pastov, iar dacă naționale aștept la vet că nu trebuie să fie spații penalizate, iar nu se stau tot nume, iar va fi mai bine decât nu, pentru că spația va fi cel sănătate, identitatea va fi mai pașnică, cam zică cașman որոշման աշտեր կկապում էին։ Հետաքննիչ է որևէ քայլի ձեռնարկել մարված լիտուրի փոփոխությունների արդյունքում դժոխին պատճառված հոգեբանական տարապանքի փաստը հաստատելու ուղղությամբ։ Հետաքննիչը հրավելով վազենյումի կողմից գործադրված քիմիական նյութը չի ուղարկել փորձարկումության բաժանում պատրաստող արդյոք այդ նյութը ինչ վնաս է սպառնում մարդու կյանքին և մարդկանց կյանքին և առողջությանը։ Վերջին շաբաթի վերաբերյալ տարդախազն որոշման մեջ նշում է, որ արդյունաբեր քաշի տալան և սրբատ արդյունաբերելու առումով փաթին քշել, որ նյութերի նախապարացման ընթացքում այն վերցրել է, սակայն փորձարկումները չի նշանակվել դրա անհրաժեշտությունը չլինելու հիմքով։ Վերջին շաբաթի հետ կապված դժոխ կողմը հարկում է իր անհամաձայնությունը, ինչը նշանակում է անհրաժեշտ չի կտել ուղարկել փորձարկումության, այսինքն ևս մեկ ապացույց, որ հետաքննիչը բոլոր միջոցները փորձարկել է, ապացույցները ձեռք չբերելու և արհեստական տպավորություն ստեղծելու, որ ինքեր չկան իրական փորձարկելու վերաբերյալ, այսինքն հետաքննիչը և տարդախազը որպես իրավապահ մարմին չի հետաքրքրում, թե արդյունաբեր քաշի տալը կամ սերվակը ինչ է դրվում կարող են թողել դժոխի և շենքի բնակիչների կյանքի և առողջության վրա։
În alte vișini, te sănătă vor de promuțiune de eronetă, de dacă nici va face în deci cotat el, am poștiteam te sănătă a pravului uuța. Te sănătă e dacă nici în care le monitoriți, dacă în cine care ai parte de săritune, mă nume ești pe la care de creata nu mai ațun la per cazit să va vor. Te sănătă tot pașa când a zăcar vor trăci trebuie, te sănătă ei sunt în cine dar văd. Asta zic că dacă nici bolul miciosnele vor zatrele, vor cândutiam scâznarban culuma pațuțele, pașa din tata ca tot țărci pe ven, ai ca arcă haracusfele tata hazi comit, bolul tine zboșunele, bolul miciosnele vor zatrele, cândutiam trecă, trecuri terii, ciunena, arzunave, cândutiuni. Iar ne dă pe realit, față de vor periciune, ci ca ta e la ce atrebați pozitiv cu ata ca mântune, față ea pe mântii, e produțeam trecuri, ci ea ta mântfe, arzunave, cândutiuni. Am azi în arcuia lucră Europa la Convenția Eruților Turpații, eu ca încet locului asnătăm chiantii din Gărman, Argantii, Iarul. Am azi în arcuia lucră Europa la Convenția Eruților Turpații, eu ca încet locului asnătăm chiantii din Gărman, Argantii, Iarul. Am zis fizică, am epoche panatam, am zis în arcuia lucră. Uitiră Turpații, mi-e epoche lucră, că noi am zis fizică, am epoche panatam, am zis în arcuia lucră. Այն անձանց կոտոնդիկությունների պաշտպանելու պարտականությունը։ Այս այդ նպատակով նրանք պետք է հաստատեն և խոզանանում կիրաղային մասնավորապես անձանց կոտոնդիկությունից պաշտպանելու տրամադրվող համաժեք իրավական կառուցակարգ։ Այսպիսով, մարդիրատության եվրոպական դատանը սահմանել է, որ Կոնվենցիայի 8-րդ պետության համար առաջացնում է ոչ միայն մի մարդու պատրաստականություն, ձեռք բանալու համար պատրաստական դատարկությունների միջամտել, այլ նաև պոզիտիվ պատրաստականություն, դժողների իրավունքները քերետատարական պաշտպանության համաժեք կառուցակարգը։ Այնուհանդերձ Յանուկովիչը կոչում է մարդիրատության եվրոպական դատանը կտրելով, պետությունը չի կարող այդ պոզիտիվ պարտականությունը, քանի որ դուժողը իրավական ունակություն չի ունեցել իրականացնելու իր տեղեկատվություն թույլ տվող անձին քրեական հետապնդում։ Դրա վրա հիման վրա արձանագրվել է Եվրոպական կոնվենցիայի 8-րդ թվականի խախտում։ Իշխանի ճիղակերակալելու դեպքում, քանի որ ալեր բարձր իմաստով այդ դուժողները նույնիսկ չեն կարողացել իրավական և որակյալ քրեական հետապնդում իրականացնել մեղադրյալների նկատմամբ, ինչի մեջ իր ներդրումն է ունեցել առավելապես հետաքննություն իրականացող մարմինը։ Հաստատ է հետաքննիչը միասնանը խախտել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 8-րդ թվականի վերաշխավորված դուժող կողմի իրավունքը արդյունավետ քննություն չի իրականացրել քննության դեպքում։ Ելնելով Եվրոպայից ղեկավարվելով քրեական դատավարությունների սրբեր և բանիմություն կոչվածի և մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 8-րդ թվականի ուսումնան վերացրել 28-29 թվականի քրեական գործի վարձույթը ներշնչելու մասին ոստիկանության մարզերի բաժնի հետաքննիչի միասնական որոշումը և 01-12-2021 թվականի մարզերի և ստեփանակերտի շրջանի տնտեսագիտության կենտրոնի կողմից բողոքը ներշնչելու մասին որոշումը ճանաչելով ասադրյանի իրավունքների և ազատությունների խախտման փաստը։ Նշեցիք վերացնել հետաքննիչի որոշումը, վերացնել դատախազի որոշումը և ճանաչել իրավունքների և ազատությունների խախտման փաստը։ Այսօր միջնորդ շրջանակում երկնվում է քրեական գործ համոզելու ներժերի մասին որոշումը և դրա ողջունում ընթացքում դատախազի պաշտպանելու փոխվելը։ Արդյոք դատարանը իրավասուր է վերացնելու դատախազի որոշումը և ճանաչելու անձի իրավունքների և ազատությունների խախտման փաստը։ Հարգելի դատարան, իրավունքների և ազատությունների խախտը դատարանի որ ճանաչումը թանշանում է, որ ուստեղության վերացնում է և պետք է գործը նորից վեր սկսվել։ Պահանջել իրավունքների և ազատությունների խախտման փաստի ճանաչումը։ Հարուցելու որոշումը բնական դատարանները չի կարող վերացնել, և որ իրավունքների և ազատությունների խախտման փաստը ճանաչում, ինքս Տիկյան այդ վերանգին և սկսվում է քննություն։ Պահանջը թե իրավունքների և ազատությունների խախտման փաստի ճանաչում։ Ich bin da, aber ich habe mal gehört.
kapitalistin ekonomisi, kesin toksinin kapitalistin fiyatları normal değişmesi, postret kurumu, evet, bir kuruluşumun, kriyadan dolsalı sürekli, Avrupa'da görüyorum, masin kuruluşumu, bu karakteri kuruluşumun, yeteri yardımdan, sonra da bu mahkemini yönetikten mevcut, mevcut yeteri yapmışlar, bana Yüzeyin kafamda şu an kastım para veriyor. Mardon zeytin mesela piyasa yani Asya Avrupa'nın üçe üç yapımı sürü araçlarında düşken tanıka Rüçen şöyle bunu Masla ve Pesas'a yani komik olup Pesak sürü kuşatı olduğunu kapaksa Mark zeytinlik Komis Narkin kınırca asatı yani yet boş korrek kapaki İnçüren kez işbes çöreşet Bobo haber kovu yasa çöğe uzun atladı Havanabar Evet, Vila Burak'ın Arda Edül Sunneri, aslında Marvan Zeytin'in Dantamen Eyleri Kataka, Arda Edül Sen Kapaksan, bu masinin klasa tutsunları düşünün ve çinledi. Mücadeniz düşün, orada hava da olsa şimdiye de anladır böyle dadağını, bu da ülken akamakın açılması olsunla inkolmiz, arkayı mükterdi. Hiç o haberde dada aşıktan korsak yönüzünde yazıyorken sunuyu koymayın. Tabi artık onun zaman kastını ötakın için marmayı patlakan yüzünü ama herkese karşı ortayken dada versen o rezgit bir ülken bana patlasan bir tas kum. Naman patlağı için ötakın için marmayı ama çiz sarmanı. Biz ötakın için marmayı roya yargı çiz tepsi ama patlasan bunu paylandırıp konverin yüteyi patlinlere dramatörü harcın. Tepe tamam bir yurtdüzün çiğer. İnç veya bölme zeytoni kovun sağsızlığı kapı, gaz kirarı var, tüm kum çenki buna kişileri üzeri beraber kürmüzün çıkartarak bankamakin apı hakkı bastı kurdura beraber basatırsın ve tepe mükemmel buna kişiler okey virajları ile ilgili takdirde alamış kakan pasakını için. Aslında poske dönümün basmalı beraber anki alış uçanak. Hani bizi buna sıfatları olan zaman ki Yer kovu yedeki çarkalı var. Diğer kanatı olmadı. Böyle de zar çoğunu Mark'tan skifle yeni tatbiler potsaklığı için tam ayı hesabı tutuluyordu. Artun kapı gazın tam sırva kadar beraber kaldı. O halde işte o gülterin kafa bozulasından kazdım. Aynı versiyle. Fakat hiç potsaklığı için üçü yaşanaklı. Tıranlar şutusunu şimdi yedip başlar varmışsa. Başka haberde var ya kanatı da burada. Potsaklığı için tutuluyorsan Artun kapı gazı. İnci Edebanların masin hakkında kendisiyle tasvur olmayan daha boşkakan borsak ilişkileri yazarlar sürüye başarılı tırnaz yaptı. Bunun da tekrar hareketi yapıp tasvur olmaz yanmazı anzi iddialarından fizikaktan fizikaktan ücret sağlıkan, bokeyden ücret dağarkan açarak ya da çeyre araçatı sürümünüz gitarı tasvur olmasını mahattes fakat etkilerim. Yerdeki basakayı ve suyun orasındaki yeri karını etmek otobatın nakabetler sanlar kurucuna atmamıştır. Patışımın azalt azıltma mahmutlusundan acil çapı. Bir kurtuluşun uğrun katarları yerine yavarlar arızasını kartmam. Anzikanlığa mevzatı bir kartmam. Kamal da anzik o bizi istavarlar kurucunun üstüne atarkan pafi katarmam. Diye ve espes ırşan ırşanlar düşmazlar doğru yerler eder. Patışımın azalt azıltma mahmutlusundan acil çapı. Kırakan ülkedeki alt basını bozan sonra adresan sansar kutusunu katalım miyayın vakit kitabı olsak. Kırakan tatarçılığına bir kutusunu bozması yapmazsak, Kırakan boş çıkarı var söyle. Kırakan etabını çıkarı bir yakamazsa, biz karıtas Kırakan korkusu var ki, yentakayı karşıma, ihtiyacını kartmam, kanun beradan çok, Kırakan etabını bir yakamazsa, sıra şarkıları, masini takım için, marmin kumçu yerde tafası çöylesez boruşun. Her bir cevabı da tabi bozat tasarik varken çetelere tasarik tip yekede zırı zırı yıldırına suyu tasarik tasarik buna hatırlayan vuruşmam bir ağırken dil vuruşum ayetler var. Kırakan da tabi çabınız bir ağırsın uyku otvası araşın nasıl sarmak olur. Kırakan bu tabi çabı harici yer ülkeni yaparsan kuşun da taşa sıktığını çey taksın içen muamin. Vuruşumun kayasını kırakan bu tabi çabı Selam basın. Meşfaz otvası imatı kırakan bu tabi çabı ülkeni namlisanın mayın tabiyanın ama bakarken Ansaklıkçan asamışları arkadaşlar masin. Her Kosko ve Deyyaz başkanatlar amca doğruşmaya karşı tutacaklar kurtarıcıların masin. Akramatze Devaz Delerler ve Avarı ve Yanmar Ansaklıkçan paski Ansaklar ve Obekti Komi ve Obekti arkadaşlar aslatmaz Hamarelu Hamar. Evon Zami Vedat Beyler Korsa ve Pazar Tasları Kuranları Ondan Beş Tasutu Bulutu Uçma ve Gratan'ın azama gelir ve Orkülakan Korsi Arusman Kure İyi anlamat kirada davranan tasarlarının özgürleri umuyuz kontribüleri yok, baymalarına sarasına atmışsın ve masna uğrakız. Kirada davranan aşk umuyuz tasarlarının özgürleri umuyuz kontribüleri yok, baymalarına sarasına atmışsın ve masna uğrakız. Kam da atakas olarak o bilen bir an kapas birazı
հանրապետության պայմաններում պետք է իրականացնի որոշակի միջոցառումներ փորձելու համար ներկայացված առողջման մեջ տեղ ունեցած այն տվյալները, որոնք վկայում են հանցագործել հատկանիշների արկայության մասին և սայտը հիմնավորված է պատճառաբանված որոշում կայացնել քրեական գործառույթի կամ գործառույթի ներդրելու մասին։ Նշված սահմանապահությունը պայմանավորված քրեական գործառույթի հարուստման հարցազրույցելու իրավասության փոշպաց մարմինը, քրեական գործի հարուստման փոշպաց մարմինը պաշտոնատարանձը օբյեկտիվ անհրաժեշտությունը ձեռնարկելով պետք է ընտրություն կատարի, թե որ քննչական կամ այլ դատարական գործողություններն են առաջանում և առաջնային և իրականացնի դրանք հանցագործության հատկանիշների առկայությունը կամ բացակայությունը հավաստող պատական տվյալների վերահանման նպատակով։ Այս ուղղով այս իրականացման մարմինը հավաքման նախնական ստուգման միջոցով հանցագործության հատկանիշների մարմնանշող բավարար պատական տվյալների ձեռքբերելու դեպքում, ինչպես նաև քրեական գործի վարորդը բացառու դատավարական արգելքների բացակայության պայմաններում պարտավոր է հարուցել քրեական գործ, որից հետո միայն իրականացնել քրեական ուղեցության նախատեսված բազմակողմանի և ներդրումի քննություն։ Բևեռ դրանք են չսպես, ցանկանում եմ դատարանի ուշադրությունը հրավիրել այն մանկամանքին, որ նյութերի նախապատրաստման առաջնային փուլում մենք ՕԱԶ անկենիք ստացել առաջնահերթ Մարվան Զեյթունի կողմից, խոսքը վերաբերվել է սպանության սպառնալիքի վերաբերյալ, այսինքն մենք իրականացրել ենք իմ կողմից ավելի շուտ, իրականացվել է քննություն ոչ միայն Սիրակի Ասատրյանի և Արասի Ալոյանի առողջությանը կամ կյանքի վտանգ կամ վնաս պատճառելու վերաբերյալ, այսինքն իրականացվել է երկկողմանի քննություն այն առումով, թե արդյոք հնչեցվել է Մարվան Զեյթունի հասցեն իսպանության սպառնալիքների հանգի ցուցադրման և մյուս կողմից նրանց կյանքի կամ առողջության մեջ որ վնաս պատճառելու։ Այսինքն նյութերի նախապատրաստման 10 օրվա ընթացքում հարյուրին դատարան իրականացրել են առաջնային ու գնահատման ողջամիտ բոլորային բավարարվող գործողությունները, որը նշված ժամանակահատվածում մեզ թույլ կտար եզրան հանգելու արդյոք որևէ կողմի գործողություններում հանցագործություն եղել է, թե ոչ։ Նյութերի նախապատրաստման 10 օրյա ժամկետում նման ծավալի աշխատանքի պարագայում հարգելի դատարան ուսումնասիրվել են նշված բնակարանի վերևի հատվածում, եթե չեմ սխալվում, մարկա տեսախցիկը, որը Մարվան Զեյթունը տեսագրությունը ներկայացրել է, անձամբ իմ կողմից ուսումնասիրվել է, ներկայացրել է այն հատվածը, որը առկա եղել, այսինքն պահանջվել է ամբողջական տեսանյութը, Մարվան Զեյթունի կողմից ներկայացրել է նշված տեսանյութը որպես ամբողջական, իսկ տեղ բավական ես հնարավորություն չեմ ունեցել տեսագրության ամբողջականության վերաբերյալ իսկությունը ճշտելու կամ հերքելու վերաբերյալ որևէ գործողություն կատարել, քանի որ նյութերի նախապատրաստման ընթացքում նրա առարկության բավականին չեմ կարող վերցնել տեսագրության սարքը կամ դա բավարարող DBR սարքավորումնա։ Ամեն դեպքում ուսումնասիրությամբ ելնել այն հանգամանքը, որ Մարվան Զեյթունի նկատմամբ դանակի ցուցադրումը սպանության սպառնալիք է եղել։ Միևնույն ժամանակ ընդհանուր իրադրության մեջ գնահատվել է նաև նրա կողմից արդյունքաբեր գազի կիրառումը, վերցվել է սրվակը, քանի որ սրվակը ակնառու է եղել որպես գործարանային արտադրության բաց սրվակ, որպես ինքնապաշտպանության նպատակով արտադրված արդյունքաբեր գազ, չի նշանակվել համապատասխան փորձաքննություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, որի եզրակացությունը ինքնին խոսելու էր նաև սրվակում արդյոք հեղուկի պահանջության կամ վնասատվության վերաբերյալ։ Այդ պահակայում մեր բողոքաբեր կողմը խոսեց ոչ արդյունավետ աշխատանքի մասին այն առումով, որ միտում է եղել աշխատությունները տարածել կամ ոչ բավարար կերպով ուսումնասիրել, ցանկանում եմ նշել, որ այդ ամեն ինչը ուսումնասիրվել է ընդհանուր իրադրության գնահատմամբ, այսինքն եթե հետևել է այն հանգամանքը, որ Մարվան Զեյթունի նկատմամբ սպանության սպառնալիքները հնչեցվել, ինչի արդյունքում ինքը կիրառել է արդյունքաբեր գազը, այսինքն նման դեպքում հետևել է նաև այն հանգամանքը, որ Մարվան Զեյթունը ուղղակի դիտավորության ֆիզիկական ցավ կամ հոգեբանական դառնալով վաճառելու դիտավորության օգտագործել արդյունքաբեր գազը։
Ինձ թվում է,
ավելի շուտ, եթե մեր ուժով կողմը հայտնելուց ստացել է ուժեղ ցա, նման ձևակերպում արցունագերվելու է բացատրության մեջ։ Իսկ այս ստեղում ասելակի պարունակությունը, արդյունք ունակի պատճառը ուժեղ ցա, թե ոչ դա բացելու ինչպես նշեցի, գնահատելի կացեգույրեր իմ կողմից այլ գործողություններ ներկային։ Հետական միջոցները ազնական շարժման համատարգողությունը իրական ես ցավ եմ անում, որպես իրավական աշխատակազմական կերպության փաստաբան, փաստորեն ընդամենական պատմության դեպքով արդյունավետ քննությունը դա պետական միջոցների ազնական շարժման օգտագործելու միջոց է, որը շատ ցավալի է, եւ ի վերջո ընդհանրապես նաեւ այստեղ դատախազի կողմից խոսվեց այլ դեպքերով փաստաբան իրական գործերի մասին, նաեւ նշվեց, որ երեխան չի ուզում այդ տեսակցել, նաև շատ լավ լինի, որ եթե այս գործով վերահսկող դատախազը, նաև լիներ օբյեկտիվ, նաև մյուս համառմամբ հարգելական շատ պատմում հաստանում վերաբերելի է, որովհետև դատախազը մի բան է խոսում, սակայն երրորդ երես չի ցույց տալիս, նաև հոգեբանական մասնակիցների կարծիք ունի, որ հայերը երեխային մանիպուլացնում է և հոգեբանական ճնշումներ է գործադրում, նաև դառնում է, որ վերահսկող դատախազը այդ մասին դատարանին խոսի։ Հարգելի որ իրավապահ մարմինները պաստորեն ռեսուրսները չօգտագործելով նպաստում են, որ բնակարանը շարունակի տարբեր դեպքերով տարիներ շարունակ CRP ասատիրյանի նկատմամբ ընտանեկան բնության շրջանավներում բնություն կիրառի և անպատճելի մնա և դրա վարկորեկնակն է, այն ոչ հետաքննիչ է, նշում է, որ մենք հնարավորություն չենք ունեցել փաստորեն ֆիզիկական անձի Հայաստանի Հանրապետության վստահությունը հնարավորություն չի ունենում դիմելու և պարտադրելու, որ տեսանյութը ֆիզիկական անձը պետք է դրամատրի Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը և ի վերջո սնություն չի իրականացվել այդ տեսանյութը, այսինքն դա իրավական գործընթացը, եթե որ գնա էկրանից հեռախոսը բարի այն մասը, որ մասն որ հետաքննություն պետք է այն մասը նկարի, եթե համարի կարծունավետ քննություն։ Ես քիչ մնում եմ այն հանգամանքին արգելքին, որ նշում են ընդանական բնության շրջանակների միջի տեղը ունեցել, Սիրահարի Ասատիրյանը որևէ ցանկություն չունի մի բնարարի հետ հանդիպելու, երբ որ պարբերաբար ինքը նվաստացումների և բնությունների է ենթարկել, և որևէ խնդիր չուներ գնալ ամուսնու հետ, ինչ որ ազնական հասկան մեջ, իր ազնական հարցը երեխան է, երեխայի տեսակցությունն է, երբ որ քաղաքացիական գործով որոշում կա, որ մայրը պետք է տեսակցի, հայրը խոչընդոտում է, և հաստատվի այս մասով է իրավապահ մարմինների իրենց տեղում, որ օրինական ուժի մեջ մտածած որոշում կա, և մայրը չի կարծում։ Երբ ըստերության ներկացրեք բողոքը, դու քրեական գործը հարուցելու մերժին դեմ բողոքի վեր։ Ինչում եմ այդ բողոքի սահմաններում ներկացրեք ձեր իրքանշումները։ Դրանից դուրս այդ քննարկում այս դատականիստով չի կարող լինել։ Հայ դատան դժողողությունից է տալիս, որ իրավապահ մարմինները բնորոշչանքերը գործադրում են, այն չգիտեն։ Փաստորեն այդ անձնավորությունը նախկին ամուսինը այդքան հզոր է, որ մի շատ մի մեծ իրավապահ համակարգ այդ անձի դեմ այդքան բռնություններով, որ նույն սա կապակցված է ես դրա մասով ասում, որևէ ձևով ընդհանրական բռնությունով արդյունավետ քննություն չի իրականացվում, ես Սիրահարի Ասատիրյանը գնացել է իր երեխային տեսակցելու և այդ ժամանակ է ամուսինը այդ սրվակով գործադրել է և ֆիզիկական ցավի հետ կապված դատանի շատ ճիշտ հարցադրումներ ուղղեց իր համապատասխան դատախազին և հետաքննիչին, և նաև ես դեռ ի վերջո ասում են քննություն է իրականացվել։ Ուր է այդ քննությունը, դուժող կողմը չի տեսնում այդ քննությունը։
հետքերությունը, օրինակ հոգեբանական տարապանքի հետ կապված, ամենը ինչ հաստատվում է, նշում են դատաբուժական փորձականություն, բայց դատաբուժական փորձականություն, հոգեբանական տարապանքով հոգեբանական տարապանքի վերաբերյալ ի բացատրություններում որևէ մեկը որևէ բան արվել է հայերեն դժողը իրավաբան չի ինչ որ քննի չէ հարցերով է այլ մասին է դժողը այն իրազեկ դա քննի չի այսինքն անձի սուբյեկտիվ ընկալումը քննի չէ պետք է ընկալի ի վերջո հայերեն ընդանուր կոնտրակտության կողմը քննվում եւ դա քննի չէ որևէ հարցերով անձի հոգեբանական տարապանքի կապված իսկ անձը հայտնել է իր հոգեբանական ընկալումների սուբյեկտիվ ընկալումների մասին ես չեմ կարող ասել քան քանի որ սրբական չեմ ցույցը ես գտնվել եմ ֆանան հոգեբանական ֆիզիկական նաև միջակում երկու օր հետո նորից դիմել եմ բժշկի քանի որ ես չէի կարող ավարտել հաստատաբանեի համ ներքին օրգաններս էին վնասված, համ արտաքին մաշկս էր վայրում, դրա համար ես դիմել եմ հետաքննիչին 3 օր հետո։ Օգոստոսի 25-ին բացատրություն տալիս, հայտնել ձեր հոգեկան ծանր ապրումների մասին։ Չէ, ես չգիտեմ, որ հոգեբանական իմ ապրումները կարևոր են գործի համար, քանի որ առաջի անգամ ինչպես ես այդ հոգեբանական ծանր ապրումներ եք նկարագրում ծնողի քննության շրջանակներում այդ ուղղությամ քննություն չի իրականացվել այն ինչ դուք դրա մասին որևէն չեք հայտնել հետաքննիչին ինչպես եք ակնկալում որ դա ուղղակի ուղղությամ քննություն իրականացվել հասկացա Մարգարիտ դասան ուրեմն ես չգիտեմ թե ես չեմ ուզի ոչ մեկ այդ վիճակում հայտնի որ ես այդ օրը հայտնվել եմ երբ որ դատանի միջանկյալ որոշումով գնում եմ երեխայիս տեսակցելու ու հայրը ամչի կողմ երեխան մոտենա դրանը հիկ չի, ինձ վատ բարել ասում ու առաջի անգամ չի դատելում արդեն մեկ ու կես տարի ինչ ինքն երեխայի կարել ամչի տատողում տեսնեմ, դա ոնց կարային վրա հոգեբանական ազդեցություն չունի, որպես մարդ, որպես մարդկային կացունքներով, ես ոնց կարամ լավ լինեմ դրանից, պարշտի, որ ես, եթե ինձ նվաստացում են իմ երեխային որ ամեն անգամ, ես հիմա չեմ գրում տեսնեմ երեխայիս, որտև չեմ կարում են այդ նվաստացումներին արժանը, վերջի անգամ են մեծ ու պաշտպրտել վրած, ես գնացել եմ նորից ոստիկանություն, նորից որովհետև մեկ անգամ եմ ես հասկանում եմ, որ ես դասից մորոքի ժամանակին ես հայտնում եմ ձեր դերաբանությունը, ուղղակի Հայրագետական ձյանից կանձիտադախազի կողմից ինչպես վճռապետական ու միշատ մախատեպային իրավունքներ, որը որևէ ձևով չփաստարկվեց, որ այս կոզի փաստերի հետ առնչություն ունի, որովհետև այստեղ քննվում են ընտանեկան պատմության եւ ընտանեկան պատմության ժամանակ գործադրված ֆիզիկական եւ հոգեբանական տարապանք, այդ իսկ պատճառով կգնում են, որ վերաբերելի չէ եւ դժոխ հումար իմ կարծիքին է, որ դատախազությունը եւ հետաքննության մարմինը բոլոր միջոցները գործադրում են, որ այս գործը փակվի եւ որևէ մեկը պատասխանատվություն չի ընդունում։ Բալոնչիկի կերելու չելու պահվելում է լուսում ասել, նաև մարվանը ասել է ուպեր իրան սպարտացել է։ Հիմա նաև եթե սենց մի հատ ստապն ենք եթե հարցին, եթե ինքը մտատեսել է, որ ինչ-որ մեկ իրան սպարտացել է, ուրեմն բալոնչիկը արդեն իրան մոտ է, այդ առաջին վերսը, երկրորդը ես ինքը գնացել եմ ու հետա է, այդ վիդեոյի մեջ ընդհանրապես չկար այդ մասը, որ ինքը հետա գալի, վիդեոյի մեջ կա, որ ինքը գնում է տուն։ Ինքը եթե սպառնալիք է տես, ինքը ոնց է գնացել տուն, նորից հետա է եկել, որ այդ սպառնալիքով ինչ-որ բան անի ինձ, հետո ինքը գրել է իր բացատրության մեջ, որ բացատրության մեջ գրելա, որ իմ նշանացն է տարել, բայց իմ վրա չէ,
Առաջին ինվերտերն է, որոշումը